Երկորյա բուրըն քննարկումներից հետո խորհրդարանը բավարարեց Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունն ազգային ժողովի պատգամավոր նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի Սիվիլիթաս հիմնադրամի գործունեության հետ կապված որպես մեղադրյալ ազգային անվտանգության ծառայության հարուցած քրեական գործումներ գրավելու համաձայնություն տալու մասին։ Փակ գաղտնի քվեարկությանը մասնակցած 71 պատգամավորներից 64-ը կողմային արտահայտվել միջնորդությանը, 6-ը դեմ, 1 քվեաթերթիկ ճանաչվել էր անվավեր։ Ոչ ոք չի ժխտում, որ Օսկանյանի անմեղությունն ապացուցվելու է դատական կարգով, որ մեղադրանքը ապացուցում է ոչ թե մեղադրվողը, այլ իրոք մեղադրողը։ Սա ակնհայտ ճշմարտություն է և իրականացվելու է այս գործով նույնպես։ Այս գործի նախաքննության հետագա ընթացքը տեղի կունենա թափանցիկ, հրապարակայնորեն և դատախազությունը պարտավորվում է դա ապահովել։ Գործը գտնվում է նախաքննության փուլում և միջնորդության նպատակն ըստ Հանրապետության գլխավոր դատախազի Վարդան Օսկանյանի դատավարական կարգավիճակի փոփոխությունն է և բազմակողմանի քննության իրականացումը։ Նա չի ձերբակալվում, չի կալանավորվում, իր պատգամավորական մանդատից չի զրկվում, չի խոչընդոտվում նրա քաղաքական, հասարակական գործունեությունը, ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Եվ նա շարունակելու է զբաղվել պատգամավորական գործունեությամբ։ Իսկ ազգային ժողովում բարգավաճի Հայաստան խմբակցություն, ինչպես երեկ հայտարարել էր Նաիրա Զոհրաբյանը, ներկա չէր այսօր վանիստին բացառությամբ ելույթ ունեցող պատգամավորների և Վարդան Օսկանյանի։ Բոլոր ձեր հոգու խորքում հասկանում եք, որ քրեական հանցագործության, կանխամտածված փողերի յուրացման, լվացման մասին խոսք չկա։ Այս գործի քննությամբ զբաղվողները պատասխան են տալու, կամ այն պատճառով, որ կոմպետենտ չեն, չունեն բավարար գիտելիքներ նման գործեր քննելու համար և այսպիսի անբավարար ապացույցներով մեղադրանք են առաջադրում մարդուն, կամ պատասխան են տալու այն պատճառով, որ որքան էլ կոմպետենտ են, դիտավորությամբ առաջադրում են ակնհայտ անհիմն մեղադրանք քաղաքական պատվերի շրջանակներում։ Իրենց ելույթներից հետո ԲՀԿ-ականները, նրանց թվում նաև Վարդան Օսկանյանն, ով հրաժարվեց նաև եզրափակի ելույթից, լքեցին նիստերի դահլիճը հետագա գործողությունների մասին խոստանալով հայտնել առաջիկայում։ Իսկ կոալիցիոն պատգամավորներն իրենց ելույթներում հայտարարեցին, որ եթե Վարդան Օսկանյանը ժամանակին ցուցմունք տար, նման միջնորդագրի անհրաժեշտություն չէր առաջանա, իսկ այսօր կան բաց հարցեր, որոնք պատասխան են պահանջում։ Թող չթվա, որ սա նշանակում է ընկածին խփել։ Օրինած երկիր կուսակցությունը, որպես կոալիցիոն քաղաքական ուժ, քննարկել է հիմնախնդիրը և որոշում է ընդունել մասնակցել քվեարկությանը։ Արամ Մանուկյանի խոսքով գործում քաղաքական պատվեր կա, ուստի ՀԱԿ-ը չի մասնակցի քվեարկությանը։ Հայազգային կոնգրեսի խմբակցությունը որևէ վստահություն չի տածում դատախազի ոչ պրոֆեսիոնալ, ոչ բարոյական որակների նկատմամբ։ Ժառանգություն խմբակցության ղեկավարն էլ տեղեկացրեց, որ իրենք արտահերթ նիստ են հրավիրել և որոշել, եթե քաղաքական մեծամասնությունը ետ չուղարկի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը, ժառանգությունը կբոյկոտի քվեարկությունը։ Արդյոք Վարդան Օսկանյանը ձկան այն մեծ գլուխն է, ինչպես վերջերս նշեց նախագահը, որը խորհրդանշում է կոռուպցիան։ Արդյոք նախագահական ընտրությունների նախաշեմին նման օրակարգով մտնել խորհրդարան հիմքում չունի քաղաքական հաշվարկ։ Դաշնակցությունը ևս չմասնակցեց քվեարկությանը, հայտարարելով, որ միջնորդագիրը զուրկ է իրավական հիմքից և Արծվիկ Մինասյանի խոսքով քաղաքական հետապնդում է Վարդան Օսկանյանի հանդեպ։ Այն փաստարկները, որ բերվում են, թե իբր տեղի ունեցել փողերի յուրացում կամ լվացում, այդպիսի փաստ չկա։ Հանրապետականը չի կիսում խորհրդարանական ընդդիմության տեսակետը, թե միջնորդությունը քաղաքական երանգներ է պարունակում և հարցին մոտենում է իրավական առումով։ Հանրապետական խմբակցությունը որպես օրինականության կողմնակից, և քանի որ սա իրավական խնդիր է, մենք եսակված են մտածելու և հակված են, որ մենք քվեարկենք հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետք է հնարավորություն տալ իրավապահ մարմիններին իրականացնելու սահմանադրվորեն իրենց վրա դրված լիազորությունները։ ՊԱԿ գաղտնի քվեարկության ավարտին ազգային ժողովի նախագահն ասաց, որ այսօր էլ է հանդիպել Վարդան Օսկանյանի հետ, բայց թե ինչ են խոսել, չբարձրաձայնեց։ Պարոն Օսկանյանն ասում է, ես ճիշտ եմ, արդարեմ, գլխավոր դատախազն ասում է, կան սխալներ, թերություններ, բացթողումներ, յուրացումներ։ Մաքնության ընթացքում մարզը կպարզվի։ Ըստ Հովիկ Աբրահամյանի պետք է հետևել գործի ընթացքին առանց նախնական կանխատեսումների։ Գումարը վերցրել է, չի վերցրել, փոխանցել են, չեն փոխանցել, կերևս ժամանակին չեք դուք այնպես մտածում, որ անպայման ավարտը շատ վատ է լինելու, պետք է կլանավորվի կամ ձերբակալվի։ Գործի ընթացքում կավարտվի, կտեսնենք, եթե մեղավոր կլինի, մեղավոր, եթե ոչ, ոչ։
իսկ թե ինչու ԲՀԿ առաջնորդը ներկա չի եղել նիստին, ըստ Հովիկ Աբրահամյանի, դա կուսակցության եւ անձամբ Գագիկ Ծառուկյանի որոշելիքն է։ Ազգային ժողովի նախագահը չբացառեց, որ նաեւ հանրապետական պատգամավորների գործունեության հետ կապված նման միջնորդություններ առաջիկայում եւս լինեն։ Լիլիթ Կասյան, Արտակ Ղևոնդյան, Լրաբեր։